Բարև ձեզ, ուրախությունն է 168 TV-ի եթերում հյուրընկալել եմ Խաղաղագիտ Ոսկանապատ Վելյուտական կենտրոնի ղեկավար Հրանտ Մելիքշահնազարյանին։ Բարև ձեզ։ Բարոդ Մելիքշահնազարյան, շնորհակալ եմ ձեր ելույթն ունելու համար։ Արդեն անոնս արվել է այսպես կոչված խաղաղության կամ հայկական խաչմերուկի, հանդորում ոչ միայն Երևանում փորթարանյա մյունից, այլև Թբիլիսիում, Ադրբեջանի վարչապետի ներկայությամբ, որը նույնիսկ չպատտվեց տեսնել ու թե այդ ինչ քարտեզի մեջ խով նստած էր ամբողջ ընթացքում նաև Փարիզի մի մասնավոր կոնֆերանսի ժամանակի արվել այդ անոնսը դուք տեսել եք այդ քարտեզը դուք ցանոթ եք այդ կոնցեպտին դրանում հայաստանի պետական ազգային շահերին առնչվող որևէ բան կա դուք եկեք այդ քարտեզում ամեն ինչ ճիշտ նկարագրված է բացի մեջտեղի գծերից որովհետեւ ոչ թե խաչ մեր ուկեր այլ քարտեզը հայաստանի վրա խաչ քաշած մի քարտեզ լիներ ես հասկանում եմ երկու բան հայ եկեք հս քարտեզը դカット տեսեք այս իշխանությունները սիրում է անել PR, ինչ որ բաները փաթեթավորել, ասենք տեսեք մենք ունենք գաղափար եւ դա փորցել ճակերտավոր վաճառել տարբեր հարթակներում։ Հիմա ինչ որ մեկի գխում ծնվել այսպես կոչված խաղացան խաշմերուկի գաղափարը եւ իրենք սկսում են դա ցույց տալ տարբեր տեղերում, ասենք տեսեք նոմամիտք ունենք, այսպես է լինել ու այլն։ Բայց հենց առաջինիս փորձակնությունը սկսվում է այդ գաղափարի միанկամից հարցեր են առաջան։ Կա, ապես, իսկես, աղեմ, վերջես, եվ գլխավոր հարցը, որը կամ ընդհանրապես փորձագիտական շրջանակներումից քես բառատյորեն բոլորին վերջերս Բրյուսելում այդ հարցը նաևք եվրոպացի էքսպերտների հետ է քննարկում, առաջի հարցն է, հա, արդյոք ունի Հայաստանը խաղացյունապապովելու ռեսուրս՝ տարածաշրջանում։ Ոusmen դուք կորցեր եք Արցախը, դուք կորցեր եք տարածքները, դուք կաննացեք Սյունիքը կորցնելու ոգնագի արצב։ Ու պատրաստ չեք։

բայց որևէ երկրի դիրքորոշում չի հայտնել ի դեպ, որևէ մեկը հետաքրքրված չէ այս ծրագիրը։ Որովհետեւ բոլորը հասկանում են, որ սա քաղաքական օրակարգ չէ այս տարածաշրջանի, եւ եթե նույնիսկ քաղաքական օրակարգ խաղացում ստեղծելու տարածաշրջանում դրամատակարարը այսօր արդեն Հայաստանը չի։ Մինչեւ 20 թվականի պատերազմի մեր պարտությունը Հայաստանը այո եղել է տարածաշրջանի անվտանգության հիմնական երաշխավորներից մեկը։ Մենք եղել ենք անվտանգության արտադրող եւ ոչ թե սպառող երկիր, բայց հիմա մենք անվտանգության սպառ Հա մեզ բոլորը գոզում ենք անօքնա եւ բոլորը միասին չեն կարողանում ողնել, որ այդ ողծանալ առթածից դուրս գան։ Հետևաբար դուք ինչպես էս սպասարկելու ոչ մի այնքով այլ ընդհանրապես տարածաշրջանի խաղության օրակարգերը։ Չկա դրան ռեսուրսը։ Նաեւ հասկանում եմ, որ այն ինչ որ առաջարկում են որպես էսպես խաչմերուկ, ինքը շատ կետերով հակասության մեջ է մտնում տարածաշրջանում ավելի ուժեղ դեր ունեցող երկրների շահերին։ Այսինքն Թուրքիան եւ Ադրբեջանը բնականաբար դիտարկում են Հայաստանը որպես իրենց համար միջանցք անվերահսկելի կապ միمیانց հանդեպ իրականացնելու համար, բայց ովև է կերպ չեն դիտարկում Հայաստանը որպես նմանատիպ միջանցք, օրինակ Իրանի համար։ Այսինքն այս տարածաշրջանը եւ նույն է Թուրքիան եւ Իրանը մշտապես մրցակցելու են Ռուսաստանի հետ՝ արևմուտքը Մյուսկոմից։ Հիմա դու երբոր գալիս ես ասում ես ամենիջ բաց է ճանապարհների, որևէ վերահսկողություն չլինելու այստեղ մի անգամից սկսում է այդ աշխարհակական կենտրոնների մրցակցությունը Ռուսաստանն ուզում է որպես այդ խաշմերուկին իր վերահսկողությամբ, ապա մոտկոզում է իր վերահսկողությամբ, Թուրքիան եւ Իրանը ցանկանում են իրենցը։ եւ նորից հակամարտություն, նորից կոնֆլիկտ եւ նորից դու այն պետությունը չես, որ կարողանաս այդ բոլորի հորժակները զսպես, ասես որ չէ, այս օրակարգով է առաջ շարժվում։ Դուք աշխագրաവ് ձևակերպում օգտագործեցիք անվտանգություն արտադրողից ես ուզում եմ իշեցնել նաև արտահանողից այդ տարածաշրջաններ օրինակ մերձավոր արևելք մենք այո անվտանգություն սպառողի ենք վերածվել բայց դա նույնիսկ դժվար է անվտանգություն անվանել ըստ պարմելիկ շահնազարյան որովհետեւ դա ավելի շատ անվտանգության մասին բանավոր խոստում է կամ երաշխիք ընդ որում գրեթե բոլոր ուժային կենտրոնների բայց նախ եւ առաջ արևմուտքի որին հիմա հետեւողականորեն ուղված է այս իշխանության եւ մերձ իշխանական շրջանակների հայացքը եւ այդ ամենի ֆոնին ես չեմ կարողանում հասկանալ ընդգալել ինձ համար անընկալելի են մոսկվայի բավական հագիստ հանդարտ վերաբերմունքի դրսևորումները այս իշխանության այն ռևերանսների նկատմամբ որոնք տևական ժամանակի արվում են արևմուտքին եւ դա հողի վրա երևած նախ արցախի հայաթափման, որովհետեւ դրան ըստ ամենայնի հաճորդելու է ռուսական խաղապահ զորակազմի դուրսբերումը այնտեղից, ընդհանමණ դրան իմաստ լինելու հանգամանքի ^{*} եւ Աշենյանը արդեն մի քանի անգամ հարաբարականորեն խոստովանել է ասել է որ ռուսական 102-րդ ռազմաբազան սպառնալիք է դիտարկվում մեր անվտանգությանը ตุրքիայի կողմից այսինքն ինքը ավելի շատ թուրքական մտածմամ ներկայացուցիչն է այստեղ քան թե ասենք հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների կամ տարածաշրջանային անվտանգության բալանսի եւ այս նավը ճոճելու հետեւողական փորձերը ռուսաստանի ตุրքիայով եւ ոչ թե արևմուտքով այստեղ փոխարինելու փորձերը Մոսկվայում բավական հանդիստ լատենտ վերաբերմունքի են արժանանում, ըստ ձեր ինչու։ Գիտեք, ինչքան հանդիստ են վերաբերվում Ռուսաստանն այս գործընթացներին, նույնքան անտարբեր է վերաբերվում նույն արևմուտքը այս գործընթացներին։ Տեսեք, մենք Մամբուլուն քարտում ենք տարբեր մեկնաբանություններ, կամ, չգիտեմ, Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում Պետդարտողական Պաշտոնյայի Օբրայանի հայտարարությունները, որ Հայաստանը արտաքին քաղաքականությունը փոխում եւ այլն, բայց Երբ խոսում եմ այդ քաղաքականություն մշակող անձանց հետ կամ արևմուտքում նկատի ունեմ, այնտեղ շատ վերապահումներով են վերաբերվում Նիկոլ Փաշինյանի այդքան արագ դեպի արևմուտք գնալու գաղափարին, որովհետև կա բախ, կա բախ, որ հարավային Կովկասը կդառնա Ռուսաստանի հետ հակամարտության թեժ կետի, կվերածի թեժ կետի։ Երկրորդ ճակատը, այսինքն, եթե մենք նախկինում կարծում էինք, որ Արևմուտքը կարող է գնալ այ ճանապարով երկրորդ ճակատը բացել, որբիսի Ուկրաինային կարողանան հաջողություններ արցանագրել Ռուսաստանին դեմ պայքարում։ Հիմա Արևմուտքը ինքն է սկսել այդ երկրորդ ճակատից բախենալ, որովհետև Ուկրաինայում պատերազմը Ռուսաստանի հետ Ռուսաստանի դեմ Արևմուտքի տեսակետից այլևս անհերանկար է։ Մենք տեսնում ենք, որ Կենտրոնական Եվրոպայի կամ Արևելյան Եվրոպայի մի շարք երկրներ, մի շարք երկրներ արդեն իսկ հրաժարվում են պատժամիջոցները սпасարկելու գաղափարից անթատը մոստանում են դրա դեմ ինչ որ հայտարություններ են անում եւ նաեւ արևմուտքը ինքը որպես մատակարար ուկրաինայի զենքի, գումարի, չգիտեմ, տնտեսության եւ այլն սպառվել է ճունի այդ ռեսուրսները եւ այս պատերազմն էլ անհերանկար է անհերանկար է ծաղկում են ぼռել ասում ես անձնական զինանոց չունեմ որ ուկրաինայի զինեմ արդեն այս հերինական ահա այս այսཐեղ են, են հասել եւ եթե արևմուտքում կա դիտարկում որ ուկրաինայում ղործը բուրտ է megen ասած а բնականաբար նրանք չեն ցանկանալու որ գործը բուրտ լինի նաև հարավային կովկասում նաև միջին ասիայում, հետեւ այդ վախը կա։ Մեն եթե Ուկրաինայում Ռուսաստանը հաղթեց, հաջորդ ճակատները որտեղ որ փորձելու է ընձայնել իր ազդեցությունը կամ ներկայությունը մեծացնել, հենց էլ տարածաշրջաններն են։ Եվ երբ Փաշինյանը ընդգծված հակառուսական քաղաքականություն է վարում, ընդգծված հակամարտություն է ձևավորում մեր տարածաշրջանում Ռուսաստանի դեմ։ Արամուտք Ռուսաստան, արամուտքում սկսում են դրանից գուշանալ։ Իասմեն տարիներ շարունակ լավ վատ ինչորaz դեցյուններ, ինչ որ մեխանիզմներ ձևավորվել են հարավային Կովկասում։ Իրենց համար կարևորագույն խնդիրները այդ էներգագիտների տարածիկ էներգագիտների կառուցումը կամ տարածիկ հնարավորությունների ճանապարհներ օգտագործումը արամուտքը մեր տարածաշրջանում ունեցել է լուծել։ Նույնիսկ 44-օրյա պատերազմի ժամանակ ըստ այդ երաշխիքներ էր տրվել, որ ասենք Բաքու-Թբիլիսի-Ջեհան նավթամողին ոչ մի վտանգ չի սпарնալու։ Նախագահ Արմեն Սարգսյան էր տալիս։ Նախագահի մակարդակով, այսինքն արևմուտքայինքան էր հասել նա, որ նույնիսկ պատերազմի ժամանակ կարողացել էր նման երաշխիքներ փոքեր։ Հիմա вахանում եմ, որ Փաշինյանը իր ընդգծված ոչ adekvat ագրեսիվ հակառուսականությամբ այնպես իրավիճակ ստեղծել է, որ Ռուսաստանը բարձրապես մի կոմդենի դիվանագիտությունը եւ դարավոր է, ասած, փորձված մեթոդներով սապոգի քաղաքականությամբ է այստեղ խնդիրները լուծել։ まあ մոսկվան գիտե որ իրեն կարող են դանել դա ամեն պահի։ Հա նույնիսկ Փաշինյանի այն հայտարարությունը որ 122-րդ ռազմաբազան կարող է սպառնալիք դներ Թուրքիայի տեսակետից, Ռուսաստան դես վստահում եմ շատ հեշտ կարող է պայմանավորվել Թուրքիայի հետ եւ 1200-ում հակառակը ապացուցել որ ոչ թե սպառնալիքի այլ պաշտպանող միջոց է, հա բավական է մի քիչ դութական զորքի ակտիվացում Հայաստանի սահմանում եւ Ռուսաստանի գանխարգելի գործողությամբ հասկանում եմ, չէ՞, մեսա ժորթը ասել է որ ռուսները, չէ, պետք են, ամեն դեպքում պետք են, որովհետեւ Թուրքիայի դեմ դինչպես պատերազմեն։ Բարո՞մ էլ Շանազարը, մի ցավալի միտում կա, որ նույնիսկ շատ գրագետ, միջինից բարձր քրթական ցենզ ունեցող մարդիկ ընկնում են այդ մոլորության մեջ։ Նիկոլ Փաշինյանը իրեն բնորոշ ոճով միշտ ամբողջությամբ չի ստում, ասում է կես ճշմարտությունը։ Մյուս երեսը չի ասում, իր մեղավորության մասին միշտ լռում է։ Եթե մեր շարունակաբար խոսում եք փլուզվող աշխարակերքի անվտանգության և աշխիկների իսպար բացակայության մասին, մեծ հաշվով ճիշտ է ասում, զարմանալի է, բայց ճիշտ է ասում, դա պարզ է, որ իր դիտարկումը չէ։ Վերջին առնվազն 2, 2.5 տարում դա բոլոր խոշոր վերլուծական կենտրոնների փաստարկումն է։ Բայց չէ որ այն աղետը, որը մենք պատահեց, նախ եւ առաջ իր ապաշնորության եւ կամ դավադրության ու դավաճանության հետեւանքն է, եւ ուղիղ արդյունքը եւ ոչ թե փլուզված աշխարակերքի։ Եվ հիմա երբ այս ագրեսիվ հակառուսականությունը իդեպ Հայաստանում չկա հակաթուրքականություն եւ չկա հակաադրբեջանականություն, այլ հակառուսականություն որքան ուզես սնուցվում է այդ կիսագրագետ ըմբուններով, որ փլուզվող աշխարակ է եւ հետեւաբար մենք չենք կարող օրինակ բայել Արցախը, սա ամենավտանգավոր մտայնությունն է, ես։ Գիտեք, խնդիրը ինչումն է։ Ո՞րտեղ փլուզվող աշխարակ է, այլ նոր ձևավորվող աշխարակ է, ասինքն՝ ձևավորվում է նոր աշխարակարգ։ Այդ փոльзуվելու ժամանակ Հայաստանի իշխանությունները բավական խելամիտ եւ իմաստուն են եղել կարողացել են երկիրը դուրս բаհել արտաքին ազդեցություններից այդ ծնցումներից երբ այդ աշխարհակարգը փոльзуվում էին կփոльзуմ էր հարավսลาվիայի գակայման կազմակերպությունը 1991 թվականին երբ կայսրությունը փլուզվեց հա կայսրությունը փլուզվեց ինչ որ ժամանակ այսպես ասած խախանված կամ արևմուտքի տոտալ ղերակայության ժամանակաշրջաններ բայց հետո սկսվեցին process-ներ չե Մենք նույնիսկ մեր տարածաշրջանում ենք ունեցել 2008 թվականին պատերազմ վրացական, հետո ռուս-վրացական պատերազմները, մստերության 14 թվական մայդան։ Ունեցել են տարածաշրջանական մայդան, ինչ այդ ունեցել են արաբական գարուն, Իրաք եւ այլն, այսինքն, այս撒 մեր շուրջն է տեղի ունեցել։ Ինչ որ եղել է այդ բոլորը մեր աշխարհակարգ քան ժամանակ է փոլ ուզվել։ 12 թվականին սկսվել են նոր աշխարհակարգ զեվավորելու գործընթացը, որ Ռուսաստանը հասկացա որ Ուկրաինայում կա խնդիր որը պետք է լուծել հիմա այդ փլուզման ժամանակ հայաստանը ուսանավել է аվերիջ հետևանքներից այդ զեվավորելու ժամանակ մենք չենք կարողացել խուսափել մի բարձ պատճառով որովհետեւ ես կարող եմ Փաշինյանի չգիտեմ մեկ սխալը անտունել 2-ը 3-ը 4-ը 10-ը հա բայց եթե դրանք շարունակական բնույթ են գրում արդեն սխալի մասին խոսելու տեղ չունենք կան նպատակակա քաղաքականություն, այսինքն մարդը այս տարածաշրջանում սпасարկում է ոչ թե այն դաշնքի շահերը եւ այն երկրի շահերը, որը ինքը ներկայացնում է, այլ միանգամայն հակառակ երկրի շահերը։ Այսօր Հայաստանի իշխանություններն են սկսել խոսել ադրբեջանցիների հայաստան վերադարձի հնարավորության մասին։ Մենք այնքան բացահայտ են արդեն սпасարկում Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերը, որ նույնիսկ այս խնդիրները, այսինքն Արցախը հանձնելը, բավական չի ասմնայ դե Արցախ Հայերի վերադարձի հարցը ապագայում կքննարկենք, երբ կքննարկելու ենք ադրբեջանցիների վերադարձի հարցը։ Եվ դրանով իսկ հող են նախապատրաստում այս բاحին բանակցային սեղանին դրված այսպես կոչված խաղաղության պայմանագրի հերթական մեծ համար անընդունելի դրույթներից մեկը <lip> - ընդունելի դարձնելու ամար, որովհետև Փաշանյանը ինքն է քանի չէս ընդունել անուղակիորեն, բայց ընդունել է որ ու իրեն առաջարկված պայմանագրի տեքստերում կադրույթն ավելի ադրբեջանցիների վերադարձի մասին խոսքը մի քանի 100.000 ադրբեջանցի մասին է մի քանի 100 գյուղական բնակավայրի մասին է նրանց անվտանգության երաշխիքներ դรามադրող ռազմականացված կառույցի ներկայության մասին է եւ այս ամենի մասին բարմելիկ Ջանազարան շատ քիչ մարդ գիտի այսօր հայաստանի հանրապետություն նույնիսկ նրանք ովքեր կարծում են թե իբր արցախի օտար맘 մեր քընդիները լուծվեցին եւ հիմա մի դրախտում ենք հայտնվելու են հասկանում հավանաբար որ նույնիսկ եթե մեկ ադրբեջանցի մշտական բնակության տեղափոխվեց Հայաստան, pogrom-ները, ոչ էթնիկ թշնամանքը, սադրանքները անխուսափելի են լինելու իսկ մի քանի տարի անց մեր ժողովրդագրական ապակերը շատ կտրուկ փոխվելու է։ Այո, դա միանշանակ է, բայց չգիտեմ թե ինչու մարդիկ չ, ինչ են ասում որ մարդիկ չգիտեն դա դրա մասին շատ ծած է խոսում։ Barratyon 3-ը քորթանո միջոցառում կա, հա, որտեղ քպականները ասում են որ մենք երաշխիքներ տրավմադրում ենք ադրբեջանցիներին հաճախ ջանի խոսնակը իդեք խոսեց վերադարձում հասնի խոսնակը ինքը խոսեց այն որ մի քիչ առաջ որ հաղվեցի հենց բարերի բարերին է հաղվում այսինքն դրանք բացահայտանում են այլ հարցը որ մենք հիմա հասարակությունը մեր բայց շատ օբյեկտիվ պատճառներով մի քիչ այսպես choose որ մարտահրավերներին առերեսվի փորձում է խուսափել դրանք եւ այլն բայց դրան մեր խնդիրն է դրա մասին բարձրաձայնել Իմա <Nie> մենք <-mau> էլերադառնանք հարցի բովանդակությանը ինչ է տեղի ունենում այո ձևավորում է նոր աշխարակարգ այս տարածաշրջանում եւ այդ աշխարակարգի ձևավորման գործընթացում եթե մեր իշխանությունները մի քիչ ավելի շատ սպասարկեն Թուրքիայի շահերը, Արևմտքի շահերը եւ այլն մենք իսկապես լայնածավալ մեծ ծայրազմի ռիսկի արջի վտանգելու որից հետո արդեն նաեւ պետականության գորստի մեծ վտանգ կա հանդвороում սպառնալիքը կարող է բխել ամենանսպասելի տեղերից ոչ միայն Թուրքիայից Ադրբեջանից հայնայ վիրանից հայնայև Ռուսաստանից ու միտ ասես դեռ բոլորը այստեղ ունեն քենսական շահեր եւ չի կարելի և, ա, ապրել նման տարածաշրջանում եւ փորձել Ֆրանսիայի վրա վաջառել ռուսական զորքերը այստեղից դուրս բերելու միտքը ամերիկայի վրա վաջառել, իգիտեմ, Թուրքիայի Միջանց կտալու միտքը որովհետև Ռուսաստանի դեմ կարողանան Միջին ասիայում ավելի ակտիվ աշխատել, Ռուսաստանի վրա վաճառել մի ուրիշ բան, Իրանի մի ուրիշ բան, այսինքն գավառական խորհրամանակցի։ Այն ամեն ինչ, բացի քո երկրի շահերը սպասարկելուց։ Հա, եւ երբ որ այդ քիսիների իշխանությունը ինքը ցավոք սրտի վերում է մեծ աղետների։ Ա, Այդ գավառական խորհրամանակցությունը կամ շուրստրիությունը, որի մասին շատ է խոսվել եւ որը բնորոշ է իր քաղաքական կրեդոնը հենց Փաշինյանի და მიგutsche կարող է մի вороժ ժամանակ եւ მինչեვე այս პאה вороժ მოლორიალների համար እንთუნელი ლინელ եւ կამ ნրանց მოლორიუცან მეჭ გცელ პარმელიქ შანაზერან, მაგრამ უჟაიი კენտրონների հետ այդ ვარქოვ მარტピტი ჰიმარ ლინი, ვორ ხოსი, ნიკათი ჩუნენალო, ვორ ბოლორ ზეрт ვარკაც երկრները ჰზორაგუინ ჰატუკცარაიუცუნერ ունენ, վերլուցական ուղեղային կենտրոններ ունեն եւ նրանք հրաշալի თիրապետում են ամեն ինչი ունի սկիռ կաբինետով արտաբերված ցանկացած բարի եւ արտահայտության։ Եվ parzə չէ որ այս ուղով շարունակելու դեպքում սա մեծ հաշվով բոլոր ուժային կենտրոններիལ་ parzə ասած գցելու է։ Բոլորին տված խոստումները ջրելու է միայն թե իր իշխանությունը պահելու։ Դրանց դե, նրանք գիտեն, նրանք չեն սпасում որ Փաշինյանը պիտի իր տված խոստումները կատարի։ դե, Նրանք խնդրում են սիտուատիվ հարցեր այս պահին պետք է, չգիտեմ, այնտեղ բորելին կամ Շար Միշելինի համապես խաղալար Երևան Եվրոպայում, որովհետեւ ինքը ցույց տա, որ որպես եվրոխորհրդի նախագահ ինչու արդյունք ունի։ Կանչում է Նիկոլին, ասում է, թող դա ստոայը կարևոր չի, Ալիևը գա, Չիգա եւ այլն։ Կարևորը որ դա Պուտինն է չանի, Ալանին եւ այլն։ Այն անում է ցույց է տալիս եւ հետո ճանապարում է Նիկոլին Տուն, ասիքան այնպես չէ, որ հետո հետը կապերեն փորձում հաստատել եւ ես Բրյուսելում ինչքան որ շփումներ ունեցա եւ ոչ միայն Բրյուսելում այլ կենտրոններում այդ թվում ռուսական էքսպերտային շրջանակների հետ մի առնշanak կարող եմ ասել որ զրոյ վստահություն Փաշինյանի անձի հանդեպ զրոյ վստահություն ամեն մեկը ունի համագործակցելու իր պատճառները եւ հեղանակները հիմնականում քարոշչական են ըմբորում վերջի շրջանում այդ հարցերը սիտուատիվ լուսում են եւ վերջ երկարաժամկետ ծրագրեր Հայաստանի մարմնի ոչ մեկ չի կարոցում, դրա համար Հայաստանը կործրել է իր սուբյեկտայինությունը, դրա համար երբ որ Հայաստանը խոսում է խաղության խաչմերուկի մասին, ասում է դա թող խոսի։ Այնտեղ բան չկա, կատարող չկա այդ ամեն ինչը։ Եվ այլեր դերբացած Հայաստանին ներվում են բաներ, որոնք 6, 7, 8, 10, 15, 20 տարի առաջ ոչ մանկը լինեին աններելի հնարավոր է քննարկվեր նույնիսկ Հայաստանի նկատմամբ որոշակի պատժամիջոցների հարցը։ Դուք հրաշալի հիշում եք, որ մարտի 1-ից հետո Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովում հատուկ մոնիթորինգային խումբ ձևավորված համազեկուցողներ էին գալիս, parb beraberաբար նաև այստեղի որոշ ժանակների կոմիտե Հայաստանի հանդեպ պատժամիջոցների հարցեր բարձրացվում։ Իսկ հիմա, պարմելիք Շահնազարյան, այսpսի հակաժողովրթավար պայմաններում, քաղբանտարկյալների այսpի առատությամբ Մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների նման կոպտագույն խախտումներով ներքին ժողովրդավարական ինքնաթაცակարքերի սպառ բացակայությամբ ես ել չեմ ասում մեր տունը պատահած աղետները որևէ միջազգային արձագանք, որևէ դեսպանի ներկայություն չկա, ասենք Սվիտալսկին անձամբ գնում է 18 թվականին Խաղբանտարկյալների դատերին, նրանց ազատ արձակմանը, որ դատին գնում էր այդ օրը այդ անձը ազատ էր արձակվում մի հրաշքով։ Հիմա որևէ դեսպան չի խոսում բաց արձակ մեր բանտերը եւ Բաքվի բանտերը նաեւ Երկրաց քաղ բանտարկյալների մասին։ Գիտեք, Արամուտքը շատ բերված է իր սեփական խնդիրներով հատկապես եվրոպական միությունը։ Ես հաรา մասին շատ եմ քննարկել, այնտեղ ասում են երկու պատճառ կա, որ ստիպում է մեզ աչք փակել այդ ամենի վրա, ասինքա այնպես չէ որ եվրոպայում չգիտեն, որ Փաշինյանը դասական բռնապետ է, որ հայկական բանտերը լցված են քաղ բանտարկյալներով, որ մարդկանց ձերբակալում են ընդհանրմեն Facebook-ներում գրառումներ կատարելու համար հավ այդ երկու գաղափարի վրա հենվելով ասում են դա հիմա աչքին փակում որովհետեւ ա ռեսուրս չունենք զբաղվելու ձեր խնդիրներով դուք հետաքրիր չեք մեզ որ զբաղվենք բ չներعوցին երեք պատճառեր վերում երկրորդը որ մենք ինքնն էս ենք ներկայացե փաշինյանի որպես պրոտեստի առաջնորդ ինքը այսպես ասած մեդիա պրոդուկտ է որը հիմա հրաժարվել է դրանից այդքան էլ լավ չի եւ երրորդ ասում են դա ձեր Հայաստանում մնացած բոլոր ուժերը Իրանք ինչոր ազգային շահերի մասին են մտածում, մեր մասին չեն մտածում։ Հիմա փոխենք, ում berenք այդտեղ իշխանությունը ասել։ Շատ баս բանը երկրօցության ժամանակ։ Դա կարևոր է ընթանում։ Շատ բաս տեսքով այդ ամենը ասում են։ Եվ դրան գումարում են հակառուսականությունը։ Որը որի մեջ նա ներառված է եւ բաթանում է հետո։ Այո, այսինքն իրենք ասում են, որ հա, դա խնդիր է, դա Հայաստանի խնդիրն է, բայց ասում են, տեսեք, մենք ինչ մենք մենք մេះ հիմա սпасում է ամենադժվար զմերը ինչեք մտածում որ պետք է գանք եւ դե ժողովրդավարության հարցերով զբաղվենք այ մենք ունենք մեր հերոստատեուստ պևրանյուսում ինքը բանը ժողովրդավար առաշնորթը հետեւաբար խնդիր չկա եւ ի վերջո ինչու պիտի եվրամիությունը մտահոգվի հայկական ազգային պետական շահերը սպասարկող իշխանության դա գիտեք իրականում ի՞նչ գալու ունեն մտահոգվելու շատ թեմաներ որտեղ եթե հարավային կովկասը վերածվում է քաոսի դա ամեն դեպքում եվրոպայի, այսպես ասած, արևելան դարպասներն են։ Այդ քաոսից ինչ ասես կարող են թափանցել դեպի եվրոպա։ Իհենց պետք է այստեղի կայունությունը, թե՞ գոս էներգետիկ ռեսուրսները ստանալու տեսակետից, կայունություն ունենալու տեսակետից, որտեղ եվրոպայդ ու մի հարավային կովկասը, դա սպառնալիք է մեր ծովի արվերքի համար, դա սպառնալիք է Կասպից ծովի ավազանի համար, դա վտանգում է ցեֆտովի ավազանի անվտանգությունը եւ այլ։ Այդ ամենից եվրոպային հետաքրքրի բայց եվրոպան այսօր ինքը իր օրակարգերը սպասարկելու ռեսուրս չունի։ Եվրոպան այսօր ծառայում է կամ ծառայեցվում է հարավարևելյան միջազգային կողմից։ Ուկրաինայում հաջող ընդինելուցելու համար հիմա է Սպաղեստինյան Գազայի հատվածի Համասիի հակամարտությունը գումարվեց։ ヴァղը այսօր իրենք էլ չգիտեն թե իրենց ինչի մեջ են ներքաշելու այդ շրջապատիտից։ Եվրոպան ինքը դուրս գալու խնդիր ունի, բայց ճունի պոտենցիալ մենք ça պետք է լավ հասկանանք նման բաները եւ հայկական pedagogakanutyunը կառուցելուց պետք է այնպեսի հիմքեր գաղափարներ դerven, հա որ հայաստանը չլինի ի վեր դրողի կամ լինի առաջարկողի դերում։ չխոստանանք, այսպես ասած, համաշխարհային ժողովարության նոր մակարդակ մեծ բաներ պետք չի դառնալ։ Բաստիոն պետք չի դառնալ, բայց պետք է լինի կոնկրետesելի արնովազան բոլորի համար, որ կոնկրետesելությունը չեմ ասում, որ հենց pro armenian Ինքննաբնություն իսկ եթե պրոռուսական դից է, պետք է կանխատեսելի լինի եւ դա անկալվում է արևմտքի կողմից է, բոլորի կողմից է։ Երբ պետք է քայնություն ստեղծող լինի, ոչ թե այդ բոլորին իրար խառնող ինչ որ մի երկիր։ Սա է հիմա Հայաստանի հիմնական խնդիրը, որի պատճառով նույն արևմուտքը, ինչքան էլ Փաշինյանը եւ այս կառավարությունը գնա դեպի արևմուտք, ամեն դեպքում իրենք փախչում են։ Չեն ցանկանում այդ հարաբերությունները խորացնել, որտեւ հետևից երկու խնդիրներն են տեսնում։ Եվ շատ ծիծաղելի է այսպես կոչված հակառուսական հրճակված գիծը, որովհետև իրենք էլի վերջով վերջնականապես չեն կողնորոշվում։ Տեսեք, ասենք, տարիներ շարունակ առնվազն Ջերմուկյան դեպքերից հետո խոսում են հապկից դուրս գալու մասին, իբր քննարկումների şartեն սկսել։ Դա չեն անում եւ փར་կացու որ չեն անում։ Բայց միաժամանակ բոյկոտում են փաստացի Հապկը ասելով, որ իբր Հապկն է դուրս եկել Հայաստանից, ոչ թե Հայաստանն է դուրս գալիս Հապկից, մොරանալով այդ գազագերբության հետ ինչպես են վարվել նախապատերազմյան 2.5 տարում։ Բայց շատ ծիծաղելի է այդ ամենը ներկայացնել հենց իրենց կողմից իբրև յենթադրյալ հակառուսականություն կամ արևմտամետություն, որովհետև ինչպես դուք ասացիք, արևմուտքում էլ ծիծաղում են այս քի սա պատրաստ փորձերի վրա։ Պարզ է չէ՞, որ օրինակ որ, ասենք Զելենսկին, որ ամբողջությամբ գլխովին ներքաշվել է այս պատերազմի մեջ, երբևէ այլևս գոնե իր իշխանավարման օրոք փորձ չի ани երկրի ուղեցիրը, ուղեցիցը նորից հետ փոխել, ավելին նույնիսկ զիջված տարածքների մասին երբևէ չի արտահայտվել այնպես ինչպես Փաշինյանն է արտահայտվում ասենք Արցախի, Սյունիքի որոշ բնակավայրերի մասին ճշտամտական տեղանուններով՝ Էյվազլի, Չայզամի եւ այլն։ Եվ այդ պատճառով էլ ըստ ամենայնի արևմուտքը դեր հ Ազելենսկուն հանդրժում է նաև Փաշինյանին, բայց ձեր ասած պատճառներով արդեն։ Այո, եւ մի կարեւոր խնդիրեր կա, արեմ ուքը իսկապես հասկանում է, որ Հայաստանը Ռուսաստանից հեռու փախչել բարձրապես չի կարող։ Այնտեղ հստակ թվեր եմ ելում, տոնտեսչան Ներմուտման եւ արտա արտահանման ծավալներն է։ Չգիտեմ, էներգետիկ կախվածության փաստերն են վերում։ Ենթակառուցվածքային երկատ կծերից սկսած եւ այլն։ Մշակութային առնչությունները, մշակութային։ Մինչեւ անգամ ուսումնասիրում են, կոյ երկրի հիմնական հարկատու գազագերբությունեն, ասում են որ դա երկրوم օրինակ չգիտեմ, չեմ իշում, չորրորդը ու՞մ է թե ինչ, բջային հեռախոսներ վաճառող գազագերբությունը հարկերով Այսինքն մենք հասկանում ենք, չէ՞, որ Հայաստանում այդքան հերախոս չի սปառվում։ Ռուսական շուկան է կսпасարկում եւ այլ։ Ինք այդ ամենը չի հասկանում են։ Գիտեք, քաղաքականությու մշակելուց ամեն դեպքում սկսում են փաստերինն է, թվերինն է, նայում փաստերինն է, նայում։ Հիմա կա ուղակի, այսպես ասած, հանրային դիվանագիտություն հասկացությունը, որտեղ բոլորը մեք բան են ասում, բայց երբ որ նայում են գործընթացների հիմքին, տեսնում են որ այնտեղ միանգամայն արձագաստուններ կան եւ դա շատերի ողքեվորությունն է հստակորեն նվազեցնում է, եթե ճիսով ասեմ, իջքի դաշտում ընդհանրապես այս շատերի համար է բերում ռեալիզմի դաշտ հասկանալու համար, որ Հայաստանում արևմուտքը կարող է ունենալ առավելագույնը այսքան, եթե դրանից ավելին ես ձգտում, դու ռիսկի տարկես գործում ես ամեն ինչը։ Հրաշալի օրինակ էր Վրաստանը, որը 20 տարվա եվրաուղուց հետո վերջապես հաջողեց դառնալ եվրամիության անդամության տեկնացում։ Վեր, 2023 թվականի բարտերի հեղապողությունից իվեր, ոչ թե 2023 թվական, Վրաստանը 20 տարում, ինչ դեր խոստացվում էր մի քանի տարում դարձնել ևրամիության լի իրավանթամ։ Հաջողեց դառնալ ևրամիության անդամություն ճանեկաց ու այնel կորսված տարածքներով Ռուսաստանի հետ դարձյալ վերինտեգրման փորձերով տնտեսության, մեջ երկաթուղային եւ ավտոմոբիլային հաղորդակցության հարցերով Այսքան պարզ է որ իվերչո սահմանակից աջ երկիրը չի կարող այլ տեղ գնալ։ Գիտեք ինչն է Վրաստանի հիմնական դժբախտության պատճառը, այն որ արևմուտքը այդ երկրին անվտանգության երաշխիքներ է տվել միայն այն հاطվածով որտեղ անցնում են երկաթգիծը եւ նաֆթամուղը, գազամուղը։ Այն այդ գծի համար։ Հիմա Փաշինյանը առաջարկում է որ Հայաստանի նման մի հատ անվտանգության երաշխիք տան, հա ինչու մի հատ փոքր խաչ մեր ուկի։ Իսկ մնացածը ինչ կլինի, կլինի։ Դիտի խոսենք նաև Արցախյան թեմայի շուրջ սրանց անհարքի եւ անբարո խաղարկումների մասին։ Դուք վկայակոչեցի քորթանի խոսնակի ասացածը, այդ շարքում ես պիտի հավելեմ նաև Վահագն Խաչատուրյանի Հանրապետության նախագահի պաշտոնে զբաղեցնող այս անձի ցինիկ խոսքը, թե Արցախի իշխանությունները Հայաստանում գործեն, որ ի՞նչ։ Եվ ի վերջո Փաշինյանի շարունակական հավաստիացումները, որ Արցախյան որևէ ինստիտուցիոնալ կարգից այստեղ չպետք է լինի այդ կորտին լծված է նայդ նրա հատուկ անձնարարությունով դեսպան Էդվոն Մարուկյանը այս ամենը ինձ եւ ձեզ չի զարմացնում բնավ բայց ինձ եւ ձեզ վստահayım ձեզել ինձ կոն է հաստա զարմացնում է արցախյան էլիտայի Երևանում հաստատված արցախյան էլիտայի եւ արցախցիների լուր հանդուրժելը այս, այս ամենի որովհետեւ այդպես չպետք է լիներ արցախի նախագահ արցախի կառավարությունը արցախի խորհրդարանը որը առայս պահը ցավոք Արտագնանից չի արել Արցախի գերագույն դատարանը, որը արտագնանից չի արել եւ չի ճեղարկել Շահրամանյանի հրամանագիրը։ Ինչու են լռում այս բոլորը, պարոն Մելիք Շանազարյան։ Ես չունեմ այս հարցի պատասխանը։ Ես անկեղծ ճունեմ այս հարցի պատասխանը, թե ինչու է լռում Արցախի իշխանությունը կամ քաղաքական վերնախավը այս իրավիճակում։ Ես հաճախ ստանում եմ տեղեկություններ, որ նաացի շատերը փորձում են պայմանավորվել Փաշինյանի հետ, ինչ որ պաշտոններ են ուզում եւ այլն ժողովրդի մեջ դա արտահարאסնում են են հանգամանքը դա որ մենք կանց պաշտոնանանք զ բարձր դերակատարներով հա։ ը մի մասը դա է ասում։ մի մասը վախենում է ընդհանրապես բան խոսի։ մի մասը յերևի ինչ-որ շանտաժի է ենթարկվում։ Մի մասը բիզնես պարտներ է րանց։ Մի մասը բիզնես պարտներ է։ Ես ամեն ընկերցամ եմ ասում արցախի իշխանությունների այս warkagitsi ոչ միքեր չեմ հասկանում եւ չեմ ընկալում։ Հանդвороմ ասեմ, որ Արցախցիների այս դեպալը առաջին իսկ օրվանից ես մշտապես բոլոր եթերներում, բոլոր հոդվածներում խոսում եմ նրա մասի, արցախցիներին չի կարելի դիտարկել որպես հայաստանում իշխանապահություն անելու ռեսուրս, որպես ես հիշում եք, չէ, հրաπαрақում սպասում են, որ այս հա կատաղած կգան, տեսեք դեզ ինչ պետք է անեն եւ այլն։ Արցախի բնակչությունը ինքը իրեն պետք է հանգիստ ողնել այդ բնակչությանը։ Ես պետք է հիմա փայփայել, سیرել, ոդքի կանգնեցնել, ծավերը բուժել եւ այլն, այսինքն չպետք է մենք իրենց մի կրվից մի հանենք, տանենք մյուսը գցենք։ Այդ մարդիկ պետք է նախ հասկանան ինչ է տեղ ունեցել։ Ընթամենը 2 ամիս առաջ մի քանի 100 զոհ ենք տվել, այդտեղ ես չեմ խոսում 20 թվականի հազարավոր զոհերի մասին դրա առանցներով տեղի ունեցած մշտական այդ գործերությունների մասին։ Ու մարդիկ ունե զրկված, փորձած իրենց ամբջիա փոխել են, իրենք էլ թե կարող են ինչ-որ բաներ անել, որ շատ էլ ոչ adekvat կթվա եւ այլն եւ այլն, բայց մենք ընտանիքի անդամիպես մեր հայանակների պետք է ծիրենք, փայփայենք, ամենալավ եղերը փորձենք մնակեցնել, ամենալավ աշխատանքն է տալ, օգնենք որպեսի ոդքի կանգնեն։ Դա մեզ է առաջ հերթին պետք, որ մեր հասարակության մեջ 150000 այդա հեղ ば դրամադրված, կոտրված հատված ճունենան։ ազդելու է ամբողջ բնակչության վրա։ Հա, ասիք է, մեր այսը տանիկը բujել է պետք։ Բայց այս գործում կարևոր դերակատարությունն են Արցախի իշխանությունները։ Իենք դրանով չեն զբաղվում։ Ես մշտապես փորձել եմ աջակցել, փորձել եմ հասկանալ, փորձել եմ խորհուրդներով հանրային եւ այնպես անզնապես իրենց ճիշտ բաներ փոխանցելով, որ ամեն դեպքում քննի ներկա ոնց որ պետք է դուք զբաղվեք հա պետք է այդ մարդկանց հետ կաննեք եւ այլն չէ նա սա սпасում են Փաշինյանի այդ հանդիպմանը եւ այդպես էլ չեն արժանանում այդ հանդիպանը իհարկե ոչ էլ արժանանալու են ասինքն ես լինեի Փաշինյանի փոխարեն տեսնեի որ մարդը չի զբաղվել այլ այս ի շուտին թողած ուրիշ առաջնահերթություններով է առաջնորդում եւ ես լինեի չեի ընդունի դուք կընդունեի դուք էլ չեք ընդունել Ինչա, ինչ պետք է, այսինքն պետք է գնալ պահանջ ձևակերպել, պետք է զբաղվեն այդ վերջապես այդ հարցերով։ Արցախիների հարցով հիմա այդ Արցախի իշխանությունները գիտեն այստեղ իրենց հայրենակիցները ինչով են զբաղված, որտեղ են տեղավորվել։ Ա արդեն մեկ ամսից ավելի անձնագրի հարց է շոշափվում այս իշխանությունների կողմից։ Արցախի ռեկավանից մեկը կանգնել բացատրել է իր քաղաքացիներին, ինչա նշանակում։ Հայաստանի քաղաքացիություն ստանդարտ պետք է ստանդարտ է պետք չի ստանդարտ որտեղ է ռիսկերը որտեղ չեն ռիսկերը եւ այն անարգանքը որ հասց្វեց 100 հազարավոր արցախցիների թե իբր այդ փաստաթղթերը པարզվում է ճամփորդական անձնագրեր են Սամվել Շահրամանյանը երբ գնում է 44 օրյա պատերազմի քննիչ անձնաժողով ստացվում է խորհրդարանի անձագրային կետից ինքը անցնում է իր ճամփորդական անձնագրով པարզվում է նա Հայաստանի Հանրապետության քաղաքացի չէ եթե իհարկե չի հասցրել այս ընթացքում ձևակերպվել դա անարգանք է ոչ միայն արցախցիների նայիվ ին և ձեր հատկապես ձեր եւ ձեր Գերդաստանի հասցեին բարո մեલિક Շահանզարյան որքե՞նք դա ուղղակիորեն ինքնազգային դժտավանք է հրարում ես ես դրա մասին եմ խոսում բայց արցախի իշխանությունը պարտավոր է կաննել եւ կարեւոր հարցերին իր քաղաքացիների պատասխանել խոր ու տարց ուղություն ցույց տա ի՞նչ անեն այդ մարտիկ ենթարկվեն այս կառավարությանը որոշումներին չենթարկվեն սпасեն կարող է պետք է մի հատ տստեն քննարկեն վերադառնում են կարցախ թե չեն վերադառնում արցախ եւ այլն Այս ամեն ինչը չի արվում սփոսումեն Փաշինյանի հանդիպումը, Փաշինյանը կհանդիպի կամ չհանդիպի աստված դիտի, հանդիպելուց հետո էլ ինչ ինչ պայմանավորվեն, կկատարվեն այդ պայմանավորվածությունները, թե ոչ, սա էլ երկրորդ հարցն է։ Բնականաբար ճանաչելով Փաշինյանին կարող ենք ասել, որ չեն կատարվելու։ Դրա համար ես ասում եմ, որ Ար차ղելի իտաները ես անկեղծ եմ ասում, հա առաջի անգամ է որ այսպես հանրային դաշտում այսքան ուղիղ քննադատության եմ ենթարկում բայց նրանք այսօր չեն спасаարկում ոչ արցախի պետության շահը ոչ արցախցիների շահը ոչ հայաստանի շահը իրական հայաստանի ոչ թե դե նիկոլայ հայաստան եւ ոչ էլ հայ ժողովրդի շահը նստած սպասում են ինչ որ մեկը միտեղ աշխտոն կստանա, չի ստանա հանքարտի մեծ վարքերական գործ չհալուցեն, հանքարտից խնդիրը առած չբերեն, հանքարտը դա, դա ի՞նչ է։ Այս մարգագիցն է պատճառը դարձել որ մեր ժողովրդը մնացել է անառաշնորթ։ Իս փաշնին քանդել է Քայքայլը 150 հազարանոց համանքը, որը ինքը միասնական չլինի, հանքarts իր շահերը ներկայացնող ուժ չունենա։ Նրանք ոչ թե Արցախի պետական ինստիտուտներից են վախենում, դրա վրա հողվելով են Քայքայում այդ համանքը, բայց իրենք հենց այդ կազմակերպված համանքից են վախենում։ Սա է հենց։ Որը ի վերջո արդյունքում կարող է իրենց իշխանապողությանը բերել։ Այս ցանկացած կազմակերպված համանք բերելու է իշխանապողություն։ Հատկապես պահանջատեր, որը իրենց պանջելու բան։ Բայց հատկապես պանջատեր, այո։ Հաղորդական պայմանագիր կոչեցել այդքան շարջերկված, արդեն 3-րդ տարին է ներանոմ այդ մասին լսում ենք, շարժ չկա։ Արդեն 4-րդ խմբագրությունն է, որ փոխանցում են կողմերը իրար, parze, որ այդ տեքստը գրվում է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունում, կամ միգուցե իրենց հատուկ ծառայություններում, քանի որ ոչ նորքներ չկան։ Հայաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետերը հանդիպում են հայ-ադրբեջանական սահմանին, ըստ որում իրենք տանվանում են պայմանական սահման, ուսլովնայ արմեն-ադրբեջանսկայ գրանիցա։ Parze, որ Ինենք հաշվացնում են, որ դա մեզ համար սահման չէ, շատ հագիստ կարող ենք տեղաշարժվել դեպի արևմուտք։ Եվ նույն խորհրդանի խոսակը, որին վկայակոչեցին, օրեր առաջ ասում է, եթե Բաքուն քաղաքական կամ քծուսաբերի 15 օր անց մենք կարող ենք ունենալ այդ պայմանագիրը։ Եվ հիմա արդեն տպավորությունն է, որ Փաշինյանն է շարունակաբար շտապում ի վերջո թղթով ֆիքսելու այս բahin ընդհատրյալ զիջումները, որոնցն արդեն համաձայնել էին, իսկ այդ զիջումները գնալով շատանում են իսկ ալիիի պետքը չէ։ Նա դա ապացուցեց եւ գրանադայում եւ բրյուսելում։ Երկու հանդիպան արդեն չի եկել։ Արդ գործնախարարները չեն հանդիպել, իսկ փոխվարչապետերը մեծ հաշվով լիազորություն չունեն այդ բաստի թթի շուրջ խոսելու։ Եվ կարծես թե արդեն քացել ունի նույնիսկ հայաստանի ֆորմալ ներկայացածության վրա parlമെնիշանազան։ Ինչ ստացել է իրեն բավական է։ Նույնիսկ թղթով դարձանագրելու կարիք չկա եւ գնում է արդեն նոր զիջումների պարտադրանքի։ Գիտեք, իրենք շատ հետաքրի մարտավարություններ ընտրել ադրբեջանցին Հայաստանը դիլինդա երակոմ կամ երկում եւ այլն ստիպում են որ Հայաստանը իր բաժին պարտավորությունները կատարի իրենք հրաժարվում են իրենց բաժիննա կատարելուց հետո ինչ որ միտեղ Փաշինանին որը ավելի քան համոզված են որ իրենց լավ գործընկերն ու նվազագույնը Հայաստանն ասում են, են դե արի մի հատ ուրիշ հայտարարություն ստորագրեն որով են նախկինը մի կոմը դերվում եւ դնում են նոր պայմաններ եւ դերվում է արդեն նոր պայմաններ Իսկ որտեղ էլ հնարավոր է Փաշինյանին բռնաստնել, օրինակ Պրահայի պես, հա, մի անհիմար թուղտ են ստորագրել տալիս եւ հետո ասում են, որ այս թուղթը տեսեք, հայերը ընդունել են Ռուսաստան դուինչի ես դեմ, Եվրոպա դուինչի ես դեմ, մեր հիմնական հակառակորդները սա ընդունում են։ Այս օրակարգով առաջ գնանք։ Հիմա եկել է Փաշինյանին հերթական նման թուղթը ստորագրել տալու ժամանակը։ Բայց քանի որ ինչպես արդեն ասի նոր աշխարհակազմավորման процеսում են, քանի որ Ուկրաինայում իրավիճակը արդեն փոխվել, հա, ռուսական կողմի առավելությունը շատ ակնհայտ է դարձել ադրբեջանը սկսել է զուշանալ Ռուսաստանից, նախկինիպես չէ որ հենց Ռուսաստանում այնտեղ մի հատ լուրջ ճախողում ունենայինք, այստեղ մի հատ ագրեսիվ քայլով փորձի առաջ գնալ։ Հիմա սկսել են զուշանալ Ռուսաստանից, դրա համար արևմտյան հարթակները կարևորություն երկրորդ բանն ո՞վ է, բայց իրենց այդ հարթակները պետք ե, են, որպեսզի Փաշինյանին տենց հիմարտու ստորագրեն տան։ Դա չկա, համոզել են ասում են, այսպես կոչած պայմանական սահմանում։ Կգնան ինչո՞ւ մի բանկը ստորագրի, հետո Ալիևը թոքը կգնա վերցած կգնա Ռուսաստան, ասած ձեր գլխավոր շտաբի քարտեզները մեզել պետք չեն։ Տեսեք հայերը սրանել են համաձայն։ Դուք հիմա մեր դեմ եք դժնամության, այլ ասինքն, այս նույն մարտավարություն են անելու։ Ալիևին պետք է ինչո՞ւ միտեղ անդադ խոսի Փ Պետք է հայտական կոմիտե խոսեն եւս մի խոստում եւս մի ցիչում բանավոր հայտարարությամբ կլինի, չգիտեմ, stolagrevast թղթով կլինի կորզեն, հետո այդ թուղթը ձերքը գնալ միջազգային հարթակներում դա լեգիտիմացնել, դարձնել իր համար պահանջի առարկա։ Ընդ որում այդ թուղթը հենց այս վարչախմբի կողմից շատ է սրփագործվում։ Իդիլիա են գառուցում այդ թղթի ստորագրման կանխավարկածից ելնելով, այսինքն ասում են, որ, ահա, քաղաղության պայմանագրի ընդհանրյալ կնկումից հետո, երբ համանազատում ու համանագծում կսկስվի, երբ այդ հումանիտար հարցերը կկարգավորվեն, իփր գերիներ պիտի վերադարձվեն բարձեbur որևէ պարտադրանքի բացակայության դեպքում։ Մեր գերիները այդուամ Արցախի ռազմակաղակական վերինախավճի վերադարձվելու կբացվեն կոմունիկացիաները։ Այս ամենը ասվում է, բայց նույն Փաշինյանը, ուզում եմ հիշեցնել, Մի քանի առիթով ասել է, որ նույնիսկ խաղաղության պայմանագրի կնքումը երաշխիք չէ, որ իր բարերով եմ ասում, դրա կնքումից 12 ժամ անց նոր պատերազմ չի սկսվի։ Այսինքն սա խախեության հավանաբար ամենաբարձր աստիճանն է, Պարմելիկ Շահնազարյան, երբ նույնիսկ մեզ պարտադրված ամենաանընդունելի զիջումների գնով կնքվելիք նոր կապիտուլյացիոն պայմանագրի ստորագրումից հետո անգամ Հայաստանի խաղաղությունը չերաշխավորվելու եւ երբ Քորթարանի խոսնակ կոչեցիալն ասում է, որ ինքը ամեն ինչ անելու է, որ հա եւ Ադ ադրբեջանցի ժողովուրդները եղբայրաբար ապրեն կողք-կողքի։ Նրան նրա այդ խոսքին հավանաբար պետք է հակադրել իր իսկ ղեկավարի, իր, իր, իր ուսակցապետի այն խոսքը, որ կարող է հակադրություն չկա մեկ պետության կազմում է նկատի ունի։ Եվ այդ պետությունը ադրբեջանն է։ Ես չգիտեմ ինքը ինչ նկատի ուն։ Քանի որ դու տեսնում ես, որ Մարտա անընդհատ դավաճանում է քո ազգային պետական շահը, անընդհատ ինքը իր նախկին ասասացներին դեմ է գնում Եվ այն ինչ նամակարթու հանդեպ դու ինչ բան պետք է ունենաս կարծիք պետք ունենաս որ stol խափե բայ է դավաճան է սրիկայի եւ այլ հիմա դրա բանակցած փաստաթուղթը ինչ պետք է լինի նման մի բան Հայաստանը չի կարող առանց անվտանգության երաշխիքի կամ պայմանագրի դրույթները կյանքի կոշմար երաշխիքերի որով է թողտորա դա ընդհանրως միջազգային պրակտիկայում նման բան չկա կամ պարտադրվում է կապիտուլացիա Միները ըդ էլ քեին են ցանրով ասենք, ուղտը բերել են, ասենք սա ստորագրենք եւ դա չի նշանակում որ ցանրով բրծակ։ Մենք ձեզ ձեր հետ պատեազմի պրոցեսի մեջ ենք, մինչեւ հիմա այսքան ենք հักտել է ստորագրել, հետո կտեսնենք ինչ։ Ինչպես նոյեմբերին է եղավ, այո, ինչպես որ եղավ նոյեմբերին։ Կամ դու այնքան ուժ աս հավակո որ ինչ որ մի կետում ուժերի հավասարակշռություն է ստեղծում։ Չգիտեմ, դա կլինի Սյունիքում այդ ուժերի հավասարակշռությունը ստեղծել թե կարողանանք առաջ գնալ ինչ-որ բաներ ազատագրել, թե իրենք առաջ կգան եւ այլն, բայց եթե չկա այդ ուժերի հավասարակշռությունը, հաջորդ մեխանիզմը դա միջազգային երաշխիքն է։ Որբիսի լինեն այս բյուջե, դա հիմա ես այդ միջազգային երաշխիքն այն երբեք չեմ հավատացել։ Անկեղծ եմ ողջ։ Ես չհավատալու հիմքեր ունենք առավելքան։ Այո, չհավատալու հիմքեր շատ ունեմ։ Բայց ես հավատում եմ մեր պոտենցիալին վերականգնվելու, կար ժամանակում վերականգնվելու, որբիսի այդ պայմանագիրը, որը ապագայում ստորագրվելու է, մենք այնտեղ լինենք փոխծ ստորագրող, ոչ թե կապիտուլյացիա անթոնող։ Հա, նվազագույնը այդ մի քնիերը կարողանանք լուծել։ Այս իշխանությունով դա անհնար է։ Եվ անընդհատ ես երբոր խոսում եմ, որ անհրաժեշտ է, է հերաշտեն դավաճաններին, միակ նպատակս դա է, ասենք են հերաշտեն այմ արքանց, ովքեր նույնիսկ մեր պոտենցիալը, ողելու պոտենցիալից ավելին զիջում է Թուրքերին ամենգունակ արցախ ինչու կործացեցինք ես չգիտեմ ո՞նք արցախ ինչու կործացեցինք պատերազմով չեն կործացել մենք արցախը հասկանում եք արցախը կործրել են որտեղ ինքը գնացել թուղթ է ստորագրել ասում եք 20000-նոց ձորքը բանի շրջապակման մեջ էր հայտնվել է դա քիվն էլ փոխվեց մի քանի անգամ ինչով 35000 հասավ հա դե 35000 ձորքի է ֆրկելի ինչպես ասում են բայց ստեփանակերտում Ստարայքարությունյանի վկայության մոտ 200 մարդ կար այնտեղ դրա դա իսկապես առանձին խոսալու թեմա է Ես հիշում եմ լավագույն ցույցի չը, հա, երբ որ Արայիկ Հարությունյանը Շուշիում ազդանջեցած եկերեց մոտից կոչով հանդես եկա, որ եկեք հասեք, թե չէ Շուշին կկորցնենք։ Միայն այն փաստովին, որ շատ շտապ կանչում էր բոլորին, հա, միայն այն փաստով, որ տեսանյութը նկարահանվել է առավոտյան եթերը հերարցակվի Երեկոյան, եւ այդ տեսանյութը նկարելու համար, գիտեմ, դրոններ, լույսեր եւ այլն, դա հասկանում ես, որ շոว์ է, որովհետեւ նկարելու պահից ոչ թե եթեր հրարցակելու պահը կարելի է հայստանի ցանկացած կետից անհրաժեշտ քաղաքական զորք հասնել շուշի եւ շուշին պահել ինքը ցուցադրաբար մտնում էր եկեղեցի մոմեր վառում այսինքն κιնո էր մայրածած կինոային նկարում կինոային նկարում եւ հիմա այլ Փաշինյանի մի քանի հայտարարություններ դավաճանում են փաստը որ ինքը ալիեվին խոստացել էր հաննել շուշին դրա դիմաց կողնեցնել պատերազմը հետո դրանից հետո այսինքն շուշին հաննել է պատերազմը կանեցրել է մնացածը արդեն առանց պատերազմի է սկսել հանձնել սա է իրականությունը դուք խոսում եք 44-օրյա պատերազմի ամենաճակատագրական հանգրվաններից մեկի մասին ավելի քան 3 տարի անց մենք այդ պատերազմի շատ ցավքեր դերևս չգիտենք եւ այն ծաղրու ցանակային քննիչ անձնաժողովը որ ձևավորվել է խորհրդարանում որի կազմում ով ասես կասենք Դավիթ Սանասարյանը նորը պիտի քննի 44-օրյա պատերազմի հանգամանքները Բնական է որ չի բացահայտելու այդ պատերազմը։ Իդեպ պ, պիտի հիշեցնեմ Քարուրիա պատերազմի հartsով ձևավորված եւ Անդրանիկ Քոչեանի նախագահությամբ գործած Խննի Ճանձնաժողովի գործունեությունը, որի ամփոփիչ ձեկույցը մենք այդպես էլ չկարտացինք։ Միշտ դա ազգային ժողովի կարոնակարգող օրենքի պարտադիր պահանջն է, որ եթե ձևավորվում է Խննի Ճանձնաժողով, պարտադիր պետք է հրապարակի իր ձեկույցը։ Ասեն գերագույն խորհրդի տարիներին այդպես եղել է մի քանի անգամ չեր հարապարակվեց, բայց իրենք իսկ քեցին իրենց ստերը, երբ ասացին, որ սուտեր այն բնդում է, թեի փར་ ասենք տանկերում դիզվառելիքի փոխարեն ջուր է եւ կամ զինվորները բահերով են գրվում, բայց մեծ հաշվով Պարմելիկ Շանազարյան, այն որ մենք 44 օրյա պատերազմից ավելի քան 3 տարի անց ճունենք այդ պատերազմի ամբողջական ռազմակայական տեղեկանքը, նկարագիրը ըստ օրերի, ըստ ժամերի, ըստ ուղությունների, բունկերում ելումուտ արած անզանց տարբեր հայտարարություններ, իվերչո հալուրավոր մարտիկ վկայ են եղել տեսել են։ Դա վկայում է այն մասին, որ մենք չունենք ռազմավարական խորություն։ Մեր պետությունը չունի ռազմավարական խորություն, որովհետև այդ գործը պիտի անային, ասենք, գեներալիտետը, հատուկ ճարայությունները, կանխելու նոր զիջումները, դա չարվեց։ Եվ այն պատերազմը, որը հինգ դարձավ հետագա բոլոր զիջումների համար, եւ այդ զիջումները ցավոք շարունակվում են եւ դեռ շարունակվելու են, քանի դեռ չենք իշխանության։ Պիտի կանխվեր հենց այդ ին պատկերացրած, ասենք, տեղեկանկի հ հարապարակման ուժով որոշ փորձ արեց ասենք Օնիկ Գասպարյանը գախտանձերցելու թե ինչ է խոսվել անվտանգության խորհրդի նիստերին բայց չէ որ այդ ամենին մասնակից բոլոր անձինք ասենք անվտանգության ծառայության ղեկավարական պաշտոնակատարը եւ կամ բանկային համապատասխան ստորաբաժանումների ղեկավարները ապահպանության բանկերի իրավանատարությունը բոլորը պիտի խոսեին բոլորը պիտի խոսեին մեկ երկու հերախոսազրույց գախտնալսում ասենք եր پارայքարությունյանը արցախի ազգային ժողովի մի պատգամավորի ասում է 10 օր է արդեն օկնականուս չեն ուղարկում Եվ վերջ, եւ մենք ընդհանրեն ես եւ դու կարող ենք ընդհանրություն են են անել, թե ինչ է կատարվել այդտեղ, ինչ է կատարվել։ Այո, կա պետությունը հիմա շահագրգռված է դա ཐակցնելու կոչելու մեջ, ինչ ինչ պատերազմի նույնիսկ զոհերի վերջնական ցուցակների միջով հիմա չկա։ Պետությունը չգիտի իր զինվորներից ո՞վ է զոհվել այդ պատերազմում եւ ո՞վ չի զոհվել։ Կամ գիտի եւ չի ասում։ Ո՞վ որտեղ է զոհվել, ո՞վ ինչի հետևանքով է զոհվել։ Պետությունը դա ཐակցնում է, բարձ պատճառով է ཐակցնում, որտեւ այդ պետությունը այս պատերազմին չի մասնակց Հայաստանը պատերազմին չի ներգրավացել։ Հայաստանը Արցախը ཐོվել է այնտեղ միայնակ։ Ահա չեմ ասում որ զորք չենք ուղարկել եւ այլ, բայց պատերազմին այդպես չեն մասնակցել։ Այո։ Պետությունն չի մասնակցել, իսկ պետության պետության ցան միջազգային աշխարհություն զավթած անձինք սпасարկել են այլոց շահերը։ Հանցավոր պայմանավորվածությունների մեջ է մտել, ինչպես օրինակ Հենսնա Շուշիի օրինակ ասեցի։ Բարձր է որ այս քննիչ հանձնաժողովը նույնն է ինչ որ աղվեսը ի ոչնե վկա բերում։ Բարձր է որ են գերելու են իրենց մաքրելու, իրենց դավաճանությունները ցկելու, մեղքի ուրիշների վրա բարձնելու, միջավայրը չի տեմ 30 տարի հետ տանելու այդ մարտավարությունն են քյանքի կոչելու։ Բայց դուք շատ կարևոր հարց եք բարձրացնում որ ոչ մեկ չխոսի այդ ça ոչ մի ամպետության թերացումն է։ Ça նաև ամդիմության թերացումն է, ça նաև էլիտաների թերացումն է մենք ցավոք սրտի շատ հաճախ նույնիսկ իշխանության դեմ ամենադժվար պայքարի փուլերում առաջանում ենք էմոցիոնալ գնահատականերով եւ այլն եւ այլ։, այլ. Սա լուրջ խնդիր է, որտեղ անձնի մտերիմ գործիչների չwidehatը, այլ թվում ապդգամավորների չwidehatը։ Հա եթե Փաշինյանի հետ դեմ դիմաց դուրս կան չեն կարողանալ ապացուցել, որ դու դավաճան ես ավելին նրանք նույնիսկ այդ արտահայտությունը չեն ասում։ վաղուց շատերը արդեն չեն ասում։ որովհետեւ չեն կարողանում ապացուցել, որովհետեւ տնային աշխատանք չի արվում, որտեւ բոլորը կարծում են, թե քաղաքականությունը դուրս գալ հրաπαらくում ինչոր անպատրաստ տեքստեր ասել եւ տուն գնալն է։ Այդ տնային աշխատանքը։ Եթե տուն ուղարկել է մարդկաստ, այո, եւ մարդկաստ տուն ուղարկել է, սա էլ առանձին խնդիր է։ Բայց այդ տնային աշխատանքը, որ եթե դու հավակնում ես, չեմ ասում, այ իշխանություն երկիր փրկելու, դու պիտի ունենաս Երկրի բոլոր խնդիրները ցուցակագրված, բոլոր մեղավորներին ապածույցներով նշանակված լուծումները մշակած։ Եվ քո այլ ընտրանքը ինչո՞ւ է։ Քո այլ ընտրանքները, այո, առաջա ես հա պետք է լինի պատրաստ թղթեր, տեքստեր, չգիտեմ, հոտվածներ եւ այլ։ Շատ կարեւոր թեմայի մոտեցակ սրանով էլ ամփոփենք մեր զույցը անդիմության դերակատարությունը։ Իշխանության միանձնիապատասխանատվությունը այս ամենի այս աղետների համար ական հայտ է, բայց քաղաքական համակարգն ավելի անդիմությունից է բաղկացած։ Ես միշտ անդիմադիրներին, որոնք վերջին շրջանում արդեն շատ չեն էլ հյուրընկալվում, կես կտակ կես լուրջ ասում եմ, որ ա, իրենք չարամատորեն խուսափում են, են իշխանությունից առնվազն 3-4 % ավելի քան իրական էր իշխանություն վերծնելու, բայց դա տեղի չունեցավ։ Եվ հիմա մենք ազդակներ ենք ստանում, Պարմելիկ են Ժանազարյան, որ Փաշինյանը պատրաստվում է հերթական արտահերթ, այլե բառախախ հերթական արտահերթ քաղթանական ընտրությունների Կանի որ նույնիսկ այսքան անդեմ եւ անատամ կարգավիճակում քառավարական ժամին բավական լոյալ հարցեր եւ հարցապնդումներ անելով բայց միևնույն է այս անդիմությունը իր համար դերևս խնդիր է քանի որ որևէ որ ճակատագրական պահի կարող է դերակատարում ստանձնել եւ առավոտնկի կողմից կա այդ հրախոսումը նույնիսկ ֆինանսավորումը խարոշչական նախապատրաստումը որ այն հակառուսական հզոր գործակալական ցանցը որ տասնամյակներ շարունակ մեր երկրում գործել է հիմա այլ շատ խոր արմատներ է գցել եւ Հանրային հերոստանկերությունից միջև վարչապետի աշխատակազմի եւ ամտանգության խորհուրդ ողողել են։ Հիմա բոլորով, ասենք, մեկ կամ երկու խմբակցությամբ, անհրաժեշտության դեպքում կոալիցիա կազմելով, անդիմադիրի անվանտակ գնալով Կարոզ Արշավիթ, բայց Ընտրության հաջորդ օրը կոալիցվելով կգնան կկազմեն նոր խորհրդարան եւ ո՞րզ է թե ինչ է լինելու այս դեպքում արդեն մեր երկրի ու պետությանը։ Դուք եւս ունեք նման ազդակներ։ Թե կը արտահայտ խորհրդարանական ընտրությունների մասին իհարկե շատ կա քննարկում հիմա ն ը չգիտեմ արդյոք նման որոշում ունեն թե չունեն բայց կարծում եմ որ եթե նույնիսկ ունենան նման որոշումը շատ ցավալի բան եմ ասելու խնդիրը ոչ թե անդիմությունը փոխելն է քաղաքթանական անդիմությունը ճիգիտեմ ասեն ազգայնական անդիմությունը պայմանական ասած մարուկյաններով եւ արամ սարգսյաներով փոխելը պիտի լինի այն խնդիրը այստեղ ավելի դժենելու կապիտուլյացիան հայ ժողովրդի ոզին փաթաթելն է լինելու ասինքան փաշինյանը ասելու է գալիս են քաղաքթանական դրությունների օրակարքը միայն կարող է լինել խաղացող պայմանագրի կողմվաճը կամ ստորագրելուց առաջ կամ ստորագրելուց հետո կապ չունի հա ստորագրելուց առաջ ասելու ե գնում ենք նման դու ստորագրենք ստանան 6 ամասնություն դնան ստորագրեն ստորագրելուց հետո ասելու են ստորագրել են եւ ինչպես որ 20 թվականի նոեմբերի 9-ի թուղթը այսպես ճակերտար ասած լեգիտիմիզացվեց 21 թվականի խորթանական ընտրություններով իրենք էս հարցն են փորձել ու լուծել ասենքան պարտության պատասխանատվությունը եւ հերթական կապիտուլացիա փաթաթել ժողովրդի վզին ոչ թե քաղաքական պատասխանատվություն։ Ու varcharնում եմ որ այո եւ դրա մասը իասում ցավալի բան պետք է ասեմ, որ մեր անդիմությունը այսօր ցավոք սրտի շատ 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 պատիճակում է գտնվում, այդ օրակարգերի դեմ պայքարելու արժունավետ միջոցներ անդիմությունը դեռևս չի գտել ի թե պարակտվածության պատճառով իր ոչ լավ այդ նախքի չհաջողած հետնային աշխատանքի չկատարելու պատճառով մի քանի անգամ ծախողելու պատճառով արդեն եւ այլն, այսինքն պատճառները շատ են։ Եվ խորհրդարանում ինդիվիդուալ ներկայացածությունը հիմա արդեն անցալի չէ, որովհետեւ իր հիմնական խնդիրը ինդիվիդուալ 21 թվականի նրչակելերի իշխանապողությունը հիմա այդ իշխանապողությունը նպաստող որևէ գործ ընդհանց խորհրդարանում ցավոք սա թիվ է։ Բայց եթե կօբյեկտիվ լինենք, որ այս բան դրա ռեսուրսից կապես ճունի է ընդդիմությունը։ Նախքին ցասխալների, նախքին եւ այլ արդյունքներում այդ ռեսուրսը կօգտվիլ է։ Հիմա այո, այլ հարցը որ պետք է քննարկեն, որքանով է իմաստ դալից այնտեղ մնալ, չմնալը, բայց եթե ընդդիմությունը ինքը գնա խորհրդարանում լուսարելու ճանապարհ, այսինքն բոլորը մանդատները վայր դնեն, Խորհրդան չի լուծ արվելու բարձյայ այդ դեպքում։ Խորհրդանը չի լուծ արվելու, եթե իշխանությունը կարող է նպաստել որ խորհրդանը լուծ արվի, բայց այս այս դեպքում իսկապես կարող ենք մենք նպաստել հենց Փաշինյանի այն օրակարքին, որ այդ պարտությունը կապել ժողովրդի բوزին։ Օրակարքերի դիրույթը ամենակարևորն է այն դիմությունը իր օրակարքային դիրույթը պիտի սահմանի։ Իսկ Փաշինյանին հարցեր տալով 100-րդ անգամ նույն զեկավերպումներով դա որևէ կերպ չի բխում ցավոկ ընդդիմության այլ ընտրական օրակարգից։ Դա հասարակության արդեն չի հետաքրում, ասած, շատ բաներ որ չենլ հետևում արդեն։ Այո, նույնիսկ ես կամ փորձագիտական մակարդակում մտתיք սկսել են չհետևել դա ամենից արդեն ամենից արդեն ցայրահ հասկանալի པարզ եւ կոնկրետ է ի դարձել։ Ես ճնորակալ եմ ճարվելն ընդունելու դեր սպարիչ բարձր բանոմների համար։ Զրուցում եի քաղաքագետ հոսկանապատ վերլուծական կենտրոնի ղեկավար հրանտ Մելիք Շահ Օrdorumen bajanortagervel mer YouTube-ian edge-in, khani vor merdz iskhanakan shorjchanaknere sharunakume sahamanapakel mer hasaneliut'na social tserum. Ayskana ka handipeynk hajort chapata verchin. Hajavuts.